Իսկ ի՞նչ ես արել, որ հանրահայտ ես դարձել։ Տենց մարդկանց հետ եմ ծանոթացել, սկսել եմ շփվել տենց բաներ։ Ստացվում է մոտդ լավ, իդեալական։ Մոտիկացել են ինձնից լավ բաներ են պատմել, ու տենց դառնում։ Քեզնից քո մասին լավ բաներ են պատմել, ասել են մի հատ սենց լավ տղա կա, անունը Մոնթե, սենց շնորհքով, տեղը տեղին տղա է։ Ու տենց դառել ես հայտնի։ Իմ ընկերները փուճուներ քիչ են, փուճուներից քիչ են, բայց մեծերից իմ ախպերեն, որ Վարշավյանոց դեմ մի հատ 07 էր կանգնած, լուսում է 555։ Ահա։ Այդ իմ ախպերը, ես այդ 3 տարեկանից իր ընկերների հետ ծանոթացել եմ, մինչև հիմա իր մեծ ընկերների հետ ընկերություն եմ անում։ Շատ լավ է։ Շատ ապրես։ Բայց էս ճիշտ ենք գնում, Մոնթե։ Ահա, Էս ուր ենք գնում։ Հիմա գնում ենք այդ մշակույթի տան մոտ ենք գնում։ Մշակույթի տուն չէ, էսի բազարն են գնում։ Էնտեղ հյուրանոցի մոտ։ Բարև եղբայր։ Մշակույթի տունը էս կասկադով։ Տեղ կա իջնելու, հետ չենք գնալու։ Ճամփան գիտես, չէ՞։ Կասկադն է։ Բարև եղբայր։ Լավ է։ Երևանի կասկադը նույնն էլ ստեղ է։ Բա Երևան, փաստորեն համ երրորդ մաս կա Մեղրի, համ Կասկад կա։ Ահա։ Բարև ձեզ։ Ոնց է։ Հարգելի պարոն վարչապետ։ Վայ, վայ, վայ։ Վայ, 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 էսա ամեն ինչ ընկա։ Բարև ձեզ։ Հա, Պարոն վարչապետ, սա իմ հայրը, սա Ուրախ եմ։ ֆերմեր է, մենք անասուններ ենք պահում։ Հիմա այսպիսի մի խնդրանք թող հայրս Մի 70 գլուխ ունեմ, ասենք, պահում եմ էլի Լևա գյուղում, ամառը որ տանում եք սարը, դե մի քիչ ասենք, ուրիշ բան չեմ ուզում, ասենք որ ամառանոց են կառուցում, դե պահելու եմ, դե մի 60 հեկտար արենդավորել եմ, խոտարք էլի տարածքը։ Ոչ մի դժվար անում էլի, որ ցանկապատ էլի ամառանոց ասենք, որ վերին, որ ասենք, որ իրիկունը գալիս է։ Ինչ ա պետք, ինչ եք ակնկալում։ Դե ասենք մի հատ ինչ որ մեր առաջները մեր լիշ տաշտում գյուղերը Շինթույլտվություն բան, հա, տենց բաներ։ Հա, էլի։ Բան եք ուզում կառուցեք։ Հա, էլի այդպես որ Դե համայնքը չի այդ հարցերը լուծում։ Դե լուծում է համայնքը, հա։ Դե համայնքին դիմեք կնային, էլի։ Կնային։ Իհարկե։ Լավ եղի։ Մենք ենք գոհ, եղբայր։ Պարոն Փաշինյան։ Հա ջան։ Որ գա Բարև եղբայր։ Լավ է։ Կարող ենք, կարող ենք։ Հա, եղբայր։ Պարոն Փաշինյան, Հա։ երբ գալիս եք Մեղրի, Հա։ ինչ հարց լինում ա բան, դիմում եք ինձ։ Եղավ, եղբայր ջան, եղավ։ Եղավ։ Այն բանին, բան է, որ հյուրասենյակը բան է, այդ մեր մեջ։ Հա, այդ մեր մեջ։ Հեռախոսով իմացան սա հիմա։ Ոչինչ, ոչինչ։ Ապա ոչ մի ակնթարթ մտել քույրիկիս տուն, ինչ որ երեխա կա, թե չէ։ Որտեղ է քույրիկի տունը։ Սա անցանք, էս։ Գնացինք, ալի գնաց։ Հարց տամ, էլի, լավ ես դու սովորում։ Մոնթե որ հանկարծ իմացանք լավ չես սովորում, չէ՞։ Ձեռներիցս չես պրծնում։ Ձեռներիցս չես։ Իսկ քույրիկը գիտի, Տանը չեն։ բերում ես իրա տուն։ Տանը չեն, լավ։ Տանը չեն, շուն էլ կա, արի շուտ արա, շուտ արա։ Փախանք ստեից։ Հա, եղբայր։ Հա, եղբայր։ Նկարեմ։ Պարոն Փաշինյան։ Բա, իրան օգնական ա պետք վերցնել, պարոն վարչապետ, այսքանից հետո։ Ստեղ էլ ոստիկանություն։ Այնտեղ էլ են Ոստիկանության հետ հարաբերություններդ նորմալ ա։ Նորմալ ա, որ Խնդիր բան հո չկա։ Ամեն ինչ տոշնի ա։ Էն էլ դեռ մնան։ Հա, էն էլ ճիշտ ա, էն բալկո, էն էլ հյուրանոցն ա։ Ճիշտ ես։ Ճիշտ է։ Հա։ Ճիշտ ես։ Էն էլ հյուրանոցն ա։ Էլ պարեկներն են։ Էլ պարեկներ։ Բա ոնց ենք գնում դեպի Կասկադ։ Այստեղով է։ Ահա։ Գնացինք Կասկադ։ Իջնում ենք Կասկադ։ Հա, էլ Կասկադ։ Վա, այստեղ հով ա, մի քիչ սպասեք, կանգնենք այստեղ։ Օ։ Վայ, ես ինչ շոկ ա։ Վայ։ Հա ջան։ Հա, լավ ա, Մոնթե ջան, ստեղ սպաս, կանգնենք մի քիչ։ Հեսա թուզ, թուզ, չէ, կառալոկ ա, էս թուզ չի։ Կառալոկից ա։ Փակուղի համար 1։ Թուզ ա, թե կառալոկ ա։ Թուզ չի, թուզ։ Կառալոկ։ Մի հատ որպես հանրահայտ։ Հա, ինչ։ Մոշմուլա այդ ո՞րն ա։ Ծիրանի նման բայց Ահա։ ավելի քաղցր։ Շատ լավ։ Դե գնացինք, գնանք դեպի Կասկադ։ Բայց դե լավ ադապտացվել է։ Ինչ կպա ոտը։ Եթե ջուր եք ուզում խմեք, դե ոչ։ Չէ, հիմա դեռ չեմ ուզում։ Դեռ չեմ ուզում։ Ստեղ երկու հարկանի շենք է, մարդիկ են մնում։ Երկու հարկանի շենք է։ Սենց էլ Կասկադն է։ Սենց է Կասկադն է։ Շատ լավ։ Հեսա նորը կտանք։ Մի հատ Այո։ Էս էլ կտաս այդ տղայի։ Արամ Փաշինյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ժողովուրդ։ Ո՞նց եք։ Լավ ա գործերը։ Դպրոցը յուղերն են։ Պարոն Սպարտակ։ Հա ջան։ Եթե իմ ծնունդս Երևանում լինի։ Կարա գաք։ Հա, եթե լուր տաս, երբ, ամս քանիսին է։ Սեպտեմբերի 16-ին 2016։ 2026։ 16-ին է ծնվել։ Հա, 16-ին է ծնվել։ 16-ին է ծնվել։ Հա։ Սեպտեմբերի 16-ին թվերն է բռնել է իրար հետ։ 10-ամյակ կտա լինելու։ Մեսի շատ արվել։ Հա։ Թվերն էլ հետը բռնել է 2016 սեպտեմբերի 16։ Համ էլ համար 16։ Հա։ Հա, 16, սաղ 16 է։ Մեր դպրոցում է միշտ 16 ենք անում, մի հատ էս խաղ կա։ Այդ ո՞րն է։ Բանը, ասում են դու քանի հատ, ասում դե քիչ ունես, աչք ունես, տենց ասում են, ով որ ասի կամ երկուս, գրվում է, պետք է միշտ ասեն 16։ Դե շփոթացնես դու նոր ասես։ Այսինքն ինչ հարց տալիս են, պետք է ասեն 16, մի դու քանի քիթ ունես։ 16։ Քանի Դե չէ որ ասեմ մի հատ գրվելու է։ Քանի ականջ ունես։ 16։ Ում ես ընտրում։ 16-ին։ Հա, հա, հա։ Ոչ, 16-ին չեմ ընտրում, Նիկոլ Փաշինյան։ Հա, բայց 16-ը պետք է ընտրես, որ Նիկոլ Փաշինյանին ընտրես։ Հենա, այն էլ կուլտուրայի ձեզ են սպասում։ Միացրել են։ Չեք լսում երգի ձենը։ Լսում եմ, լսում եմ։ Խուդացյան, ուրա մեզ է տա Խուդացյան, թե չէ։ Մեր երբ մենք երբ ենք նշանակել բանը այնտեղ կուլտուրայի տան դեմը։ Երբ ենք նշանակել ժամը։ Որ արդեն հասնում։ Պարոն Փաշինյան։ Բա Ալեն Սիմոնյանը։ Ալեն Սիմոնյանը ներքևն է։ Այն ինքը շուտ է, էլի գնում։ Հա։ Այս Կասկադի մասին չգիտեի, այ։ Հա, բայց մի քիչ ստեղ Նոր ենք արել։ 3 տարի առաջ։ Հա, այս մենք ենք սարքել փաստորեն։ Բանա, բայց պարոն Փաշինյան, բայց սա մենք այս երկարացել ճանապարհ, որտեղ մենք կարայինք մենք խաչմերուկ ստեղծելիս գնանք։ Չէ, լավ է արդեն, գնանք, արդեն հավաքվենք մինչև Այն էլ մանկապարտեզն է։ Ահա։ Ահա։ Կուլտուրայի տունը վերանորոգում են, այնտեղ վերանորոգում են աթոռներով բանով։ Շատ լավ է։ Ես կասեի արդեն պրծնում են։ Հա? Ինչ կա։ Հա, չգիտեմ, ինչ կինո է, բայց հունիսի 17-ին։ Ինչ կինո է։ Ինչ-որ մի Հունիսի 12-ին էլ տատիկիս ծնունդ։ Բայց շատ լավ է։ Դուք մասնակցելու եք բանին, ինչա։ Ինչին։ Էս ամսի 10 Դոլմախաշի։ Էդ ի՞նչ է։ Դոլմախաշ։ Դոլմախաշ Մեղրիում։ Հա։ Չգիտեմ, չէ, չեն էլ հրավիրել հələ։ Նման է, որ բանում է։ Դոլմախաշ։ Այ խուտի նման որ այ տենց ասում են։ Դրանում Պարոն մարզպետ, այս Կասկադը փաստորեն սուբվենցիոն ծրագրով վերականգնել ենք, հա։ Վերանորոգել ենք։ Հեն այն էլ գնալու են, այնտեղ գետը, այն էլ գնալու են։ Սուբվենցիոն ծրագրով վերանորոգել ենք, հա։ Այն էս դալանի տակով իջնենք, ասեն դուրս գանք, կուլտուրայի տան։ Ահա։ Կուլտուրայի տան հետևն է սադը։ Հեն այնտեղ երեխեք են մեզ սպասում էլի։ Նախկին դասարանից։ Նախկին դասարանից, հա, լավ է հարաբերությունները սաղ նոր։ Նախկին դասարանից։ Էս ինչ է նախկին դասարանից։ Մեհերն է։ Ահա, շփվում եք բա իրար հետ։ Շատ ապրեք։ Վերևի դպրոցը իջան, ներքևի դպրոցը։ Ահա։ Սպասեք։ Բարև երեխեք, ո՞նց եք։ Քարտեզ եմ տվել ձեզ։ Այո։ Նախորդ անգամ։ Ահա, բարև։ Նախորդ անգամ ավտոբուսի մեջ գործընկերներ։ Գիտեք, չէ՞ ինքը մեր դասարանի, որ նախորդ դասարան էինք, Թխված, հա։ ինչ մատի, աման, բան տեսնում էր, կրծում էր։ Ինչ տենում էր։ Լավ եք երեխեք։ Գիտես, չէ, դա որ ես էլ ես եմ։ Ինչ կա, չկա, ուրախ եմ ձեզ տեսնելը։ Ահա, վերցրու եղբայր։ Քեզ քարտեզ տվեցի։ Պետք է դուք իմ տղայիս հետ պարտադիր նկարվեք։ Հաճույքով քարտեզ տու։ Պետք է իր սրտիկներով, թե չէ մեզ չի թողնում, ոչ քնենք, ոչ արթուն մնանք։ Դե արի կանգնի նկարվենք։ Նկարվենք։ Բա չես ուզում սրտիկը տանես, գանձ։ Դե մի հատ Փաշինյանի հետ քո սրտիկը տարա, ո՞նց ես անում։ Է դրանք տուր մամային։ Դրանք դե արա, Փաշինյանի հետ դե սրտիկը տարա։ Հա։ Ապրի իմ տղաս, նա։ Այ շատ շնորհակալություն, Ես եմ պարոն Փաշինյան։ Միշտ երջանիկ եւ խաղաղ կյանք Քարտեզ։ ապահովեք մեր սահմանին։ Շնորհակալ եմ։ Քանի որ այստեղ սերունդը ավելանում է եւ չի պակասում։ Հա, իհարկե, իհարկե։ Լավ եք։ Թխվածք, թխվածք։ Ում չենք տվել թխվածք։ Էլի թխվածք։ Էլի թխվածք։ Էս ջարդածը։ Էս սուբվենցիայով նորոգել ենք։ Նախկինում եղել է կասկադը, վատ վիճակում է։ Պարոն Փաշինյան, քարտեզն էլ ա ջուրը։ Գնացինք։ Բարև։ Հա, իհարկե։ Մեր դպրոցը չարաճճի երեխա չէ։ Ինչ անուն է, քեզ տվեցի քարտեզ։ Թխվածք։ Դպրոցը չարաճճի։ Ոնց է արտահայտվում չարաճճի։ Դե հիմա երեխաները խփում է, ես կարատե ավակցեմ բոլորի, ինձ էլ ա մեր կարատե։ Ամբողջը գալիս է, ես ամոթանք եմ Ոնց է իրավիճակին ամբողջությամբ տիրապետում է։ Ասում են բանա գալիս, ասում է մեր կարատեից ես, Բարև երեխեք։ Հա, իհարկե։ Ինքը մեր գորն է։ Բարև Գոր ջան, ուրախ եմ, եղբայր ջան։ Լավ ես։ Նորմալ։ Հա ջան։ Իհարկե կտամ։ Դու էլ առաջից Իհարկե կտամ։ Իհարկե։ Աշխատակիցն ինձ հետ շատ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Նմանակ Պարոն Փաշինյան, կարող եք ինձ մեկ հատ տաք, իմ քույրիկը չի եկել։ Հա, եղբայր։ Բարի եղբայր։ Լավ է։ Բուկլետը էստակ որ մամա սանոթանա։ Հա, բուկլետ, բարի։ Փաշինյան, ինչպես եք։ Լավ, դուք ոնց եք։ Մեզ շատ կտակ։ Ինչքան շատ։ 10 հատ։ 10 ում համար է տա։ Աշխատանքի են, ծառայություն խնդրել են։ Խնդրեմ։ Ահա։ Շատ շատ մերսի։ Լավ է։ Բաներ ա լինելու։ Ճանապարհներն էլ ա լինելու, բայց այդ սրտիկները տենց սիմվոլներ են, էլի ուղղակի։ Սարքը էլի։ Հա։ Սարքը։ Հա, տենց իլյուստրացիա է տենց ուղղակի։ Էս սրա տակը գետ է, այրանը միշտ շատ ա բանա։ Էս գետի անունն ի՞նչ ա բա։ Մեղրու գետ։ Մեղրու գետ։ Էս է պալանգա։ Ահա։ Ստեղ բան են անում, ծնունդերի էս բաներ են էլի անում։ Հիմնականում ամառը չի թույլատրվում ստեղ ծնունդ նշել։ Մենակ ձմեռն են անում։ Ինչի՞ չի թույլատրվում։ Որտեղ ամառը ստեղ պատուհանները հանում են։ Հա։ Բանը Ձենը շատ ա տարածվում, հա։ Համել դե բանը, ամառն էլ նստելու վայր, սրճարան է լինում, բայց ձմեռվա ծնունդները, մենակ սեպտեմբերից սկսած, դեռ Հա։ արդեն կարող եք ծնունդ անել։ Ստեղ էլ սենց բան ա, Վարդավառ ինձ եք մեղրի։ Չգիտեմ, եղբայր, վստահ չեմ։ Վստահ չեմ։ Ամառը ստեղ էս բաների մեջ օձերի մի քիչ շատ է լինում։ Հա, շատ օձ կա ստեղ։ Հա։ Մի անգամ ասում են, գտե օձ կա։ Բարև ձեզ, Բարև։ Հա, եղբայր, ոնց չհիշեցի։ Հա, թխվածք։ Թխվածք, թխվածք։ Սա ինձ է թխվածք։ Հա։ Չկա Լեոն։ Ой, շիշուկ։